սիրելի հետևորդներ, ես շատ շատ ուրախ եմ, որովհետև մեր հետևորդները ուղարկում են մեզ նաև նվերներ, բացի նաև որ նայում են մեր ծրագիրը, Հովիկ Աղաժանյանը ուղարկել է այս հետաքրքիր նվերը Լոս Անջելեսից, Կալիֆորնիայից, հիմա ես սա կբացեմ եւ կտեսնեմ թե ինչ ունենք ստեղ։ Ահա։ Եկել է օվկիանոսից, օվկիանոսը կտրել, հասել է Հայաստան այս նվերը։ Հեսա ձմեր պապի տուպերից հետո էլ բան չեմ բացել այսքան տարի։ Ժողովուրդ ջան։ Խանոցի պարագաներ։ Վայ Հովիկ ջան, ապրես, ցանկ շատ հաստ են եւ երբ որ սա ամառը որ գնանք արդեն բան գյուղ, այնտեղ թոնրից միշտ հանելու ժամանակ դա պետք կգա։ Սա այսպես ասած կտրելու տախտակ դանակներ։ Հովիկ ջան, բայց որ կինը տեսնի, այսքան լավ բան է սուղարկել, չի ասի, բա մեր խանոցի մար չես առնում, այն համար առար, ես էլ սխտոր քամիչ։ Գտալներ չէ, բան է, այսպես քերիչներ, ասենք որ թավաները չի փչա, վայ բան, այ քերիչը սա է։ Ծյորկա։ Ինչ որ էլեկտրոնիկա, դեռ չգիտեմ ինչ, հա ժողովուրդ ջան, պետքա Հովիկ ջան, կներես, գեղացի հայաստանցի եմ։ Ես մի անգամ չեմ կանայի, իմանամ սա ինչ է, յա։ iPhone-ին հազիվ նոր ենք սովորել, ինչ իմանանք էդ ինչ է։ Գդալներ, եւ այսպես ասած շերեփներ, ցենց բաներ։ Հա, սա բանա է, երևի թե թխվասկի համար է, որ այսպես չգիտեմ, չափաբաժինները հասկանանք, բայց որ գան Լոս Անջելես, առաջ աներկուսով տորտիկներ կսկսարկենք, իմ ընկերոջ հետ, որը որ շատ լավ ծրագիր ունի, տորտիկներ ասարկում արոս, հետը տենց, սա, հա, դանակ սրիչներ են ստանց, խշ, ինչքան բան է ցողի, հովի երես մի երկու դոլարի ծախսը սարե, էդ ընչի տերենք, հլստենայի, հա, ես էլ տորտիկների համար, ես էլ երկուսով կարեն կարո ջան, էսի բանա, ես սա դմգրատա, սա էլի շերեփա, բայց քամիչով պելմենիները հանելու համար, սա բանա, օհո, ահա, պինցետ, այո, շատ կարևոր բան, ա, կարտոֆիլ մաքրելու համար բանա, քերիչ, մաքրիչ, բացիչ, սա էլ բացիչ, պացոները բացիչ բացելու համար է, սա նույն բան համպլասմասից է ուղարկել, նայեք, համել երկասից է ուղարկել, ես էլ պիցցա կտելու համար է, այո, պիցցա նկարած է, շատ լավ, ես սա էլ, դու սա էլ սրանց աղբերն է, կամ քուրը, սենց, ահա, ես ինչ է, դու չի գալի, հա, սա տախտակներ է, բայց պլասմասի տախտակներ, որպեսզի դրանք մեր սեղանները չփչանա։ Ապրես, Հովիկ ջան, ապրես, ապրես։ Ահա, ես էլ, այ աստված ջան, ես ինչ է, արասանը գեղացի եմ, էլի հզորով չի։ Հա, դա նկարած է, խմոր կտրելու համար, բա էլի խմորի համար է, լավ, ես էլ տորտիկներ կսարկենք սրանք։ Շատ լավ, ժողովուրդ ջան, ապրեք դուք, ապրեք, որ նայում ենք, մենք երջանիկ ենք, ուրախ ենք, երախտապարտ ենք, որ նայում ենք մեր հաղորդումը, և շատ շնորհակալություն մեր Հովիկ Աղաջանյանին Կալիֆորնիայից, Լոս Անջելեսից, որը որ մեզ այսքան նվերներ է ուղարկել, այ հարկայինը չտեսնի հանկարծ, ես քան ապրանք, որ մտել է, կարող ապատայի հերսանից են։